Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է դեկտեմբերի 21-ի համար։ Բոլոր նշանների մասին։ Ժամերը լինում են և էկրանին, և մեկնաբանության բաժնում։ Կանխատեսումը կարող եք նայել և ձեր արևային, և լուսնային նշանով, նաև ասցենդենտ նշանով։ Եվ եթե հավանում եք, կարող եք բաժանորդագրվել ալիքին և իհարկե սեղմել լայք բոլոր տեսանյութերին։ Խոյեր։ Այսօր կարող եք ձեր առջև նպատակներ դնել, քանի որ ձեր ներքին էներգիայի մակարդակը կլինի առավելագույնը։ Մի անտեսեք ձեր ինտուիցիայի ազդանշանները, և այդ ժամանակ կարող եք խուսափել մի քանի տհաճ պահերից։ Ձեր աշխատանքում ամեն ինչ կստացվի, եթե համարձակ ու ստեղծագործ մտածեք։ Տղամարդկանց համար, խոհերի օրը հարուստ է իրադարձություններով ու անակնկալներով, շատ զգույշ եղեք ձեր առողջության նկատմամբ։ Կարող եք որևէ վիրուսով վարակվել, այնպես որ հնարավորության դեպքում սահմանափակեք ձեր շփումները։ Ընտանիքում թյուրիմացություններից ու կոնֆլիկտներից կարելի է խուսափել միայն այն դեպքում, եթե կարողանաք պահպանել հանգստությունն ու բարի կամքը։ Երեկոն ավելի լավ է անցկացնել սիրելիների հետ։ Կանանց համար, դուք նույնպես չպետք է փորձեք ղեկավարությանը ապացուցել ձեր նվիրվածությունն ու պրոֆեսիոնալիզմը, այսօր ձեզ չեն նկատի։ Թիմում կարող են լինել տարաձայնություններ և չնչին կոնֆլիկտներ։ Անձնական կյանք, աշխատեք հնարավորինս հեռու մնալ այն մարդկանցից, ովքեր թունավորում են ձեր գոյությունը։ Միգուցե դուք պետք է վերանայեք ձեր անմիջական շփումների շրջանակը և սկսեք փնտրել նոր ընկերներ և համախոհներ։ Վերջապես սկսեք վայելել իսկական սերը, որը տալիս է ձեր զուգընկերը։ Ֆինանսներ. Եթե ամեն ինչ ճիշտ անեք, ձեր դիրքերը կամրապնդվեն, իսկ եկամուտները կբարձրանան։ Հնարավոր է, որ վարկային գիծ բացելու անհրաժեշտություն առաջանա։ Պայմանագիրը ընկելիս օգտագործեք ձեր ողջ գիտելիքներն ու փորձը։ Այդ դեպքում ձեր ուշադրությունից ոչ մի կարևոր բան չի վրիպի։ Ժամանակը բարենպաստ է կենցաղային տեխնիկայի մեքենաների հետ կապված ձեռքբերումների համար։ Ձեր կարևոր ժամն է 12:30-ից մինչև 14:00-ն, իսկ գույնը նարնջագույնը։ Ցուլեր, ինչպես կզարգանան ձեր կյանքում իրադարձությունները առաջիկա 2-3 շաբաթվա ընթացքում, կախված է նրանից, թե ում հետ եք այսօր շփվում։ Այսօրը հատկապես զգույշ եղեք ձեր զրուցակցին ընտրելիս։ Երեկոյան զրուցեք ավակ հարազատների հետ։ Տղամարդկանց համար, այսօր ցուլի համար ակնհայտ կդառնան ղեկավարության սխալ հաշվարկները, ձեռնարկության զարգացման ռազմավարության մեջ։ Դուք երկընտրանքի առջև կկանգնեք, թողեք ամեն ինչ այնպես, ինչպես կա, կամ փորձեք շտկել իրավիճակը։ Եթե վճռական եք տրամադրված, ապա ազատ մտեք քննարկման մեջ, տվեք պարզաբանող հարցեր և օգտագործեք փաստեր։ Հաջողությունը կուղեկցի ձեզ, ձեր կարծիքը կլսվի և կխուսափեք նաև աղետից։ Կանանց համար, արեկային ամենը ինչ հետաձգում էիք էներգիայի և մոտիվացիայի բացակայության պատճառով։ Եղեք ավելի մոտ ձեր ընտրյալի հետ, երեկոն անցկացրեք նրա հետ։ Նախաձեռնությունը վերցրեք նաև ձեր ձեռքը։ Անձնական կյանք, օրվա առաջին կեսին ցուլի հարաբերությունները զուգընկերոջ հետ ամբողջովին կախված կլինեն միայն իրենից։ Իհարկե դուք կկարողանաք արտահայտել ձեր կարծիքը, բայց դա ընդհանրապես չի ազդի իրավիճակի վրա։ Իրավիճակից դուրս գալու լավագույն ելքը պարզապես ընդունեք այն, ինչ կատարվում է։ Երեկոյան ամեն ինչ կփոխվի, և դուք կկարողանաք վայելել միմյանց ինտերակցիոնը։ Ֆինանսներ, ծանր օրը ցուլերի համար։ Հնարավոր է լսեք ուրիշների համոզմունքները, նաև տեսակետները, և թույլ տաք մի շարք սխալներ, որոնք երկար կհիշեցնեն իրենց մասին։ Հետևաբար ավելի լավ է միայնակ աշխատել։ Անշարժ գույքի հետ կապված վիճելի հարցերը կլուծվեն ձեր օգտին։ Ձեր կարևոր ժամն է 13-ից մինչև 14:00, իսկ գույնը մանուշակագույնը։ Եկվորյակներ. Կյանքը եկվորյակներին կբերի նոր մասնագիտության յուրացման կամ հին մասնագիտության մեջ ահռելի կատարելագործման անհրաժեշտությանը։ Սկսեք սովորել հենց այսօրվանից։ Մի վախեցեք, ճիշտ մարդիկ մոտակայքում կլինեն և ձեզ անհրաժեշտ աջակցությունը կտրամադրեն։ Տղամարդկանց համար ավելի լավ է առայժմ հրաժարվեք նոր նախագծերից։ Դրանք խոստումնալից և հետաքրքիր են թվում, բայց իրականում այդպես չէ։ Մասնակցեք կորպորատիվ երեկույթների կամ աշխատանքային այլ միջոցառումների։ Դա թույլ կտա ձեզ այլ կերպ նայել ձեր որոշ գործընկերներին և գուցե ընկերանաք նրանցից ոմանց հետ։ Հնարավոր է զանգել լինեն հեռավոր հարազատներից, ովքեր օգնություն են խնդրելու։ Մի մերժեք նրանց։ Կանանց համար, այսօր անտեսեք բոլոր խնդիրները, մեծ և փոքր։ Վաղը նրանք ինքնուրույն կլուծվեն։
Մի բարձրացրեք ծանր առարկաներ։ Անպայման ուշադիր եղեք ձեր առողջությանը, հատկապես եթե վերջին շրջանում հաճախ եք ձեզ վածկում։ Երեկոյան հանգստացեք երեխաների հետ, միասին զբոսնեք կամ դիտեք հետաքրքիր ֆիլմ։ Անձնական կյանք։ Անհույս սպասումները կարող են փոխարինվել փոխադարձ զգացմունքների հույսով, այն մարդու կողմից, ով անտարբեր չէ ձեր նկատմամբ, բայց միշտ ապեք եզրակացություններ անել, ընդհանուր առմամբ լավ վերլուծեք։ Մոտ ապագայում պարզ կդառնա, սա սեր է, թե ձեզանից օգտվելու ցանկություն։ Ամեն դեպքում պատրաստ եղեք ռոմանտիկ հանդիպման։ Ֆինանսներ։ Այսօր կնքված բոլոր պայմանագրերը հաջող կլինեն, միայն այն դեպքում, եթե դրանք ուսումնասիրելիս հաղորդակցեք իրավասու իրավաբանի հետ։ Նրա ճշտ գրտած մի քանի կետերը ոչ միայն ավելի լավ կպաշտպանեն ձեր շահերը, այլև պայմանագիրը կդարձնեն ավելի շահավետ։ Մի կիսվեք ձեր ծրագրերով ուրիշների հետ։ Եթե դուք պետք է գնաք պետական կառույցներ, այցելեք նրանց առավոտյան։ Ձեզ համար կարևոր ժամն է 10-ից մինչև 12:00, իսկ գույնը սպիտակը։ Խեցգետիններ։ Խեցգետինները թերագնահատում են իրենց և իրենց սիրելիներին։ Օրը բարենպաստ է գործնական հարցերի համար։ Ժամանակահատվածը բարենպաստ է փաստաթղթերի ստորագրման, իրավաբանների հետ շփվելու, գործարար համագործակցության սկսելու համար։ Տղամարդկանց համար ժամանակն է, որ խեցգետինները մաքրեն կուտակված խնդիրներից գոնե մի քանիսը։ Ամեն ինչ անպայման կստացվի, և դուք կդառնաք իրավիճակի տերը։ Մի թելադրեք ձեր պայմանները, կեսօրին զգուշ եղեք, որ վեճերի մեջ չընկնեք։ Երեկոն բարենպաստ է ակտիվ հանգստի կամ մարզասրահ այցելելու համար։ Կանանց համար պետական գերատեսչություն այցելությունը ոչնչով չի ավարտվի, դրա համար հնարավորության դեպքում այցը տեղափոխեք մեկ այլ օր։ Անձնական կյանք։ Աշխատանք, տուն, աշխատանք, ռեժիմը բացասաբար է անդրադառնում խեցգետինների սիրային ոլորտի վրա։ Թույլ մի տվեք, որ առօրյան թելադրի իր պայմանները, պայքարեք դրա դեմ։ Նորություն և բազմազանություն ավելացրեք ձեր հարաբերություններին։ Եվ մի լսեք ձեր ընկերներին, նրանք կարող են սխալվել։ Ֆինանսներ։ Օրվա առաջին կեսին խեցգետինները ստիպված կլինեն լրջորեն փնտրել ծառայությունների կամ ապրանքների նոր մատակարարներ։ Ազատորեն սակարկեք և թելադրեք ձեր պայմանները։ Հնարավոր է ստիպված լինեք դիմել ընկերներին կամ նախկին գործընկերներին օգնության համար։ Ժամանակահատվածը բարենպաստ է պայմանագրերի և փոխզիջումների համար։ Ձեր կարևոր ժամն է 18:35-ից մինչև 19:35, իսկ գույնը մոխրագույնը։ Առուծներ։ Անսպասելի իրավիճակ կստեղծվի, որը կպահանջի առուծին հավաքվել ու կայծակնային արագությամբ արձագանքել։ Ավելի լավ է զգույշ լինել և դրանից դուրս գալու մի քանի տարբերակ ունենալ։ Աշխատանքում ամեն ինչ լավ է, բախտը ձեր կողքին է։ Տղամարդկանց համար այսօր ոչ մի կարևոր որոշում մի կայացրեք։ Վերջ մի տվեք հարաբերություններին, փաստաթղթեր մի ստորագրեք։ Մարդը, ում ճանաչում եք և վստահում եք երկար ժամանակ, կարող է օգնել մեղմել իրավիճակը։ Կանանց համար ժամանակաշրջանը բարենպաստ է ձեր ստեղծագործական ներուժի իրացման համար։ Օգտվեք պահից, ընկղմվեք ձեր սիրած գործով զբաղվելու մեջ։ Շփվեք և կիսվեք տեղեկություններով։ Անձնական կյանք։ Եթե շատ են ձեր շրջապատում ձեզանով հետաքրքրված մարդիկ, միշտ ապեք պատասխան տալ և հանգստացնել նրանցից մեկին։ Եթե անգամ թերահավատորեն եք վերաբերվում առցանց ծանոթություններին, կյանքը ձեզ անակնկալ է պատրաստել, և դուք հաստատ չեք հիասթափվի։ Վայելեք կյանքը, վայելեք ամեն պահը։ Երեկոն անցկացրեք ընկերների շրջապատում և զվարճացեք սրտանց։ Ֆինանսներ։ Եթե գոհ չեք ձեր եկամտի ներկայիս մակարդակից, մտածեք ձեր որակավորումների մասին։ Երևի ժամանակն է նոր հմտություններ ձեռք բերելու։ Լավ լուրը կամ շահավետ առաջարկը կբերի միանգամյա, բայց լավ շահույթ։ Նախկին դասընկերների հետ հանդիպումը կարող է խթանել մասնագիտական գործունեության փոփոխությանը։ Մինչև 14:00 ավարտեք ձեր կարևոր գործերը։ Եվ ձեր գույնն է վարդագույնը։ Կույսեր, բախտը ձեր կողքին կմնա, եթե լավատեսական տրամադրվածություն պահպանեք և վճռականորեն հետևեք ձեր նպատակին։ Մնացեք հաստատակամ, մի նկատեք խոչընդոտները, ապա լավ արդյունքները ձեզ համար երաշխավորված են։ Շփվեք անկեղծ մարդկանց հետ, խուսափայք ստերից, խորամանկությունից, ինտրիգներից և մանիպուլյացիաներից, այլապես ձեր հեղինակությունը կտուժի։ Տղամարդկանց համար,
Հիմա ժամանակն է ցույց տալու ձեր գիտելիքներն ու ձեռք բերած փորձը։ Եղեք ակտիվ և թույլ տվեք ղեկավարությանը գնահատել ձեր ներուժը։ Ավելի շատ շփվեք, պատասխանեք բոլոր զանգերին, դա թույլ կտա բաց չթողնել տեղեկատվությունը, որը չափազանց օգտակար կլինի։ Այսօր կույսերը կկարողանան անել մի բան, որը դրական փոփոխություններ կառաջացնի ու արմատապես կփոխի ձեր ապագան։ Կանանց համար, փոփոխությունների օր է կույսերի համար, բացասական զարգացումներից խուսափելու համար ստիպված կլինեք բարդ ընտրություն կատարել։ Մի անտեսեք այն, ինչ ձեզ ասում է ձեր ներքին ձայնը։ Հարցերը լուծեք այնպես, ինչպես առաջանում են, առաջ մի ընկեք։ Եղեք զգոն և ամեն ինչ կստացվի այնպես, ինչպես պետք է։ Երեկոյան թույլ տվեք ձեզ հանգստանալ, ամենադժվարն արդեն ավարտված է։ Անձնական կյանք, այն ինչ հենց երեկ էր ձեզ համար չափազանց կարևոր, հանկարծ կկորցնի իր ողջ արժեքը ձեր ձեռք բերածի համեմատ։ Ձեր զուգընկերը հանկարծ կընդունի ձեր պայմանները, որոնց մասին նախկինում չէր ցանկանում լսել։ Երեկոն բարենպաստ է զվարճանալու, հյուրեր ընդունելու, խնջույքի կամ կորպորատիվ միջոցառման մասնակցելու համար։ Ֆինանսներ. Ներդրումներ կատարեք ձեր աշխատանքի մեջ և արեք ամեն ինչ, առավելագույնը։ Ձեր ողջ կուտակած փորձն ու ողջ գիտելիքները ձեզ օգտակար կլինեն։ Լսեք ձեր ինտուիցիային, մի արհամարեք գործընկերների խորհուրդները։ Ձեր ընկերությունն այսօր շահավետ առաջարկ կստանա, որի աշխատանքը կվստահեցնեն ձեզ։ Ձեզ լավ շահույթ է սպասվում։ Ձեր կարևոր ժամն է 17-ից մինչև 18:00, իսկ գույնը շագանակագույնը։ Կշերտներ, մի կողմից ամեն ինչ կստացվի այնպես, ինչպես ինքն իրեն, կարծես ինքն իրեն եղավ, առանց ձեր կողմից նվազագույն ջանքերի, մյուս կողմից դուք ստեղծագործ եք և պատրաստ եք քրտնաջան աշխատել։ Այսօր կհանդիպեք ձեր գործընկերների նախանձին։ Տղամարդկանց համար, այսօր հնարավոր են շքեղ իրադարձություններ, որոնք կտրուկ կփոխեն ձեր կյանքը։ Թույլ տվեք ձեզ մի փոքր առողջ եսասիրություն, թույլ տվեք, որ այսօր ձեր դժշահերը լինեն առաջնայինը։ Անտեսեք նրանց, ում դա դուր չի գալիս, ծախսեք երեկոն ինքները ձեզ հաճույք պատճառելու համար։ Կանանց համար, բարենպաստ է սեփական բիզնես բացելը, ճանապարհորդելը և մեծ գնումներ կատարելը։ Կարող եք ձեռք բերել նոր ընկերներ և երկրպագուներ։ Այսօր ձեզանից պահանջում են անել ամենատարօրինակ և շռայլ բաները։ Մի մոռացեք ողջախոհության մասին, մի հատեք թույլատրելիի սահմանը։ Հնարավոր է նվեր ստանաք ընկերոջից կամ ձեր սիրելիից։ Անձնական կյանք, այսօր կշերտների համար լի է անակնկալներով։ Դուք այն կենտրոնական դեմքն եք, որով բոլորը հիանում են։ Այս վիճակը կհարուցի ձեր ընտրալի դժգոհությունն ու խանդը։ Նրա գրգռվածությունը կարող է բացասաբար ազդել ձեր հարաբերությունների վրա, այնպես որ նրա հետ մեղմ եղեք և արճակատման մեջ մի մտեք։ Երեկոն զուգընկերոջ հետ միայնակ անցկացրեք ջերմ անկեղծ մթնոլորտում։ Ֆինանսներ. Այսօր կշերտները կարող են գլուխ անել ցանկացած գործից։ Դուք կմաքրեք ուտակված թղթերի կույտերը, կզբաղվեք բազմաթիվ ընթացիկ խնդիրներով և կկազմեք գործողությունների ծրագիր հաջորդ շրջանի համար։ Ձեր կարևոր ժամերն են 10-ից մինչև 11:00, իսկ գույնը կանաչը։ Կարիչներ, այսօր բավականին պահանջկոտ կլինեք։ Կոնֆլիկտներից խուսափելու չափավորություն պահպանեք և շատ հեռու մի գնացեք։ Երկար ժամանակ նյարդայնացած ու անհանգստացած կլինեք տեղի ունեցածի համար, այնպես որ թույլ տվեք ձեզ հանգստանալ և աշխատանքում կարճատև դադար վերցնել։ Նաև խուսափեք ալկոհոլ օգտագործելուց։ Տղամարդկանց համար կարող եք նոր առաջարկ ստանալ։ Եթե անգամ դա շատ մեծածավալ նախագիծ է, բազմաթիվ առաջադրանքներով, դուք անպայման գլուխ կհանեք ամեն ինչից։ Սա ոչ միայն ձեզ կտա լրացուցիչ անգնահատելի փորձ, այլ նաև կծառայի ձեր բիզնեսի ամրապնդմանը։ Օրը հարմար չէ ժամադրության, սիրախաղի ու նախասիրությունների համար։ Կանանց համար, այսօր հյուրերի սպասեք։ Կարող են զանգահարել վաղուց մոռացված ծանոթները, որոնց հետ կցանկանաք հանդիպել։ Օրվա մեծ մասը կնվիրեք ընտանեկան և տնային գործերին։ Անձնական կյանք, հիշեք այս խոսքերը, ավելի լավ է անել և զղջալ, քան չանել և զղջալ։ Դուք չափահաս եք և հեշտությամբ կարող եք թույլ տալ ինչ-որ անխոհեմ բան անել։ Մի լսեք ուրիշներին, անտեսեք նրանց դատող հայացքները։ Օրվա վերջում ոչ մեկին պետք չէ պատասխան տալ ձեր առարկի համար։ Օրը բարենպաստ է ծանոթությունների համար։ Ազատ մոտեցեք այն մարդուն, ում սիրում եք։
Ֆինանսներ. Եթե այսօր նոր գործ ձեռնարկեք, ապա արդյունքը 0-ի կհասնի։ Ուշադրություն դարձրեք ընթացիկ գործերին և հնարավորության դեպքում ավարտեք դրանք։ Կարիճների համար օրը բարենպաստ է ճամփորդությունների և գործողումների համար։ Զգուշ եղեք վարելիս, ստուգեք, որ ձեր բոլոր փաստաթղթերը ձեզ հետ լինեն։ Ընդհանուր առմամբ նաև հոգ տարեք ձեր մեքենայի մասին։ Երևի ժամանակն է կանգ առնել սպասարկման կետի մոտ և ստուգել մեքենայի տեխնիկական վիճակը։ Ձեր կարևոր ժամն է 10-ից մինչև 11:00, իսկ գույնը՝ մուգ կապույտը։ Աղեղնավորներ. Խուսափեք կարևոր գործերից, հետաձգեք լուրջ փաստաթղթերի հետ աշխատանքը։ Նման զգացմունքային վիճակում դուք չեք կարողանալի արժեք աշխատել։ Փորձեք ուշքի գալ, խոսեք վստահելի մարդու հետ, զբոսնեք նաև մաքուր օդում։ Երեկոն բարենպաստ է հոգևոր պարապմունքների, մեդիտացիայի և յոգայի համար։ Տղամարդկանց համար օրը հարմար չէ կարևոր որոշումներ կայացնելու համար։ Սա վերաբերվում է ինչպես աշխատանքային, այնպես էլ անձնական հարցերին։ Խուսափեք նոր գործնական ծանոթություններից։ Այսօր մեծ է նենգ ու ցածր մարդու հետ հանդիպելու հավանականությունը, ով ձեզ կօգտագործի իր օգտին։ Իրերն իրենց անուններով կոչեք, մի ստեք ինքները ձեզ և գործարքներ մի կնքեք ձեր խղճի հետ։ Եթե ներքին լարվածություն է առաջանում, աշխատեք դա չհանել նրանց վրա, ում սիրում եք։ Կանանց համար, այսօր աղեղնավորներ ամենայն հավանականությամբ կունենա ստրես և անհանգստություն աշխատավայրում։ Գործընկերներից մեկի կոպիտ և անարատ պահվածքը կարող է երկար ժամանակ փչացնել ձեր տրամադրությունը։ Խուսափեք թունավոր մարդկանց հետ շփվելուց և մի ծանրաբեռնեք ինքները ձեզ։ Եթե զգում եք, որ կորցնում եք իրավիճակի վերահսկողությունը, կանգ առեք և փորձեք զրույցի ավարտն ավելի հարմար ժամանակով տեղափոխել։ Անձնական կյանք. Դուք այսօրվա աստղն եք, սեքսուալ և գրավիչ եք։ Ձեր ընտրյալը դա անպայման կնկատի ու կգնահատի։ Հարաբերություններում տիրում է ներդաշնակությունն ու փոխմբռնումը։ Դուք երջանիկ եք և հանգիստ։ Մտածեք ձեր սիրելիների մասին, ուշադրություն դարձրեք նրանց և ինչ-որ բանով հաջողացեք։ Ֆինանսներ. Ֆինանսները կարող են առաջանալ անսպասելի աղբյուրից։ Հարազատները կամ մտերիմները կցանկանան ֆինանսապես օգնել ձեզ։ Աշխատանքի ժամանակ եղեք ուշադիր և հավաքված։ Կատարեք ձեր աշխատանքային առաջադրանքները ամբողջությամբ։ Դա շատ կարևոր է այսօր։ Շատ շուտով կյանքի կկոչվեն վաղուց մտածված հավակնոտ ծրագրերը։ Ձեր կարևոր ժամն է 17-ից մինչև 19:00, իսկ գույնը՝ նեֆրիտի կանաչը։ Այցեղջյուրներ, այցեղջյուրների բախտը կբերի կյանքի բոլոր բնագավառներում, բոլոր խնդիրները կլուծվեն, կասկածները կփարատվեն և անհրաժեշտ տեղեկություն կստանաք։ Ձեր անձնական կյանքում ամեն ինչ անամպ է ու ներդաշնակ, օրը բարենպաստ է խոշոր գնումների համար։ Տղամարդկանց համար, ղեկավարության և այլ ազդեցիկ մարդկանց հետ շփվելիս ուշադիր մտածեք ձեր ասածների մասին։ Եթե դուք կարող եք հստակ, գրագետ և հասկանալի ձևակերպել ձեր առաջարկը, ապա մոտ ապակայում սպասեք առաջխաղացման կամ բոնուսի։ Երեկոյան այցեղջյուրները կարող են կենցաղային խնդիրներ ունենալ, օրինակ ստիպված կլինեք վերանորոգել ծորակը կամ այլ տնային գործեր։ Կանանց համար, այսօր երազելու եք միայնակ մնալու մասին։ Կլինեն բազմաթիվ զանգեր, հանդիպումներ, նամակներ և յուրաքանչյուրում օգնության պահանջ կլինի։ Օրվա վերջում դուք կկործնեք ինքնատիրապետումը ամեն մարուքից։ Փորձեք կառավարել ինքները ձեզ և պահպանել ձեր նյարդային համակարգը։ Երեկոյան անջատեք հեռախոսը և ժամանակ տրամադրեք ինքներդ ձեզ։ Անձնական կյանք. Այսօր այցեղջյուրներին ամբողջ օրը տանջելու են կասկածները։ Վստահ չեք լինի ձեր գործողությունների ու գնահատականների ճշտության վրա։ Վստահեք ձեր ինտուիցիային, դեն նետեք վախերը, կասկածներն ու անվստահությունը։ Հնարավոր է, որ կանխազգացումներն ընդամենը ձեր երևակայության արդյունքն են։ Երեկոյան հնարավոր են նոր ռոմանտիկ հարաբերություններ, ծանոթություններ, որոնք արագ կվերածվեն լուրջ հարաբերությունների։ Ֆինանսներ. Բավականին շատ ծանրաբեռնված կլինեք։ Հանգստություն պահպանեք, դուք պատվով կդիմանաք այդ սբեռին։ Պարզապես պատրաստ եղեք գործել օպերատիվ և մեթոդական։ Միգուցե այսօր ձեզանից կպահանջեն մարել հին պարտքերը, և դա պարտադիր չէ, որ գումար լինի։ Ժամանակին դուք օգնություն եք ստացել մի մարդուց և ժամանակն է նրան հատուցել։ Խուսափեք որևէ գործերից ժամը 17:45-ից մինչև 18:45։ Ձեր հաջողակ գույնը դեղինն է։ Ջրհոսներ, նվազեցրեք ֆիզիկական ակտիվությունը և հրաժարվեք անծանոթ մարդկանց հետ շփվելուց։ Չափից դուրս
Հավատարմություն եւ մեծահոգություն, մտահոգություն մի ցուցաբերեք նրանց, ովքեր դրան արժանի չեն։ Ուշադրություն դարձրեք, թե ինչ եք զգում։ Հնարավոր է, որ լրացուցիչ հանգստի կարիք ունենաք։ Տղամարդկանց համար ջրհոսների օրը հագեցած կլինի Երուսաղեմով։ Ինքնուրույն աշխատելով դուք շատ անհարկի շարժումներ կանեք, այս ու այն կողմ կգնաք, որոնք ի վերջո ձեզ ոչ մի տեղ չեն տանի։ Մոռացեք հպարտության մասին և օգնություն խնդրեք, այսօր միայնակ չեք կարող ոչինչ անել։ Գումարի հետ կապված ամեն ինչ կայուն է, հնարավորություն ունեք հավելյալ եկամուտ ստանալու։ Այս անսպասելի գումարը չպետք է ծախսել միայն ձեզ վրա։ Կանանց համար օրը կարող է անկայուն լինել, դա կազդի կյանքի բոլոր ոլորտների վրա։ Եթե ջրհոսի գործունեությունը կապված է բժշկության կամ իրավունքի հետ, պատրաստ եղեք անսպասելի ստուգումների։ Հնարավոր են կոնֆլիկտներ գործընկերների ու ղեկավարության հետ։ Եթե ձեր աշխատանքը ներառում է հաշվապահական հաշվառում և աուդիտ, ապա հատկապես զգույշ և բծախնդիր եղեք կարևոր փաստաթղթերի հետ աշխատելիս։ Անձնական կյանք։ Օրը կանցկացնեք անսովոր և նոր միջավայրում։ Մեծ է ռոմանտիկ հանդիպման հավանականությունը։ Եղեք ավելի համարձակ և ավելի հանգիստ, մի ամաչեք սիրախաղանելուց։ Ֆինանսներ։ Ինչպես ասում են, բերքահավաքի ժամանակն է։ Ջրհոսների ֆինանսական վիճակը կարող է զգալիորեն լավանալ, բայց սա միայն միջանկյալ փուլ է, դեռ շատ ծրագրեր և աշխատանքներ կան առջևում։ Ամենօրյա ջանքերը ձեզ կբերեն հաջողության։ Բիզնեսում օգնություն կստանաք այն մարդուց, ումից ամենաքիչն էիք սպասում։ Ընկերները կամ ընտանիքը կարող է ձեր աջակցության կարիքն ունենան ներառյալ ֆինանսական աջակցությունը։ Ձեր կարևոր ժամերն են 15-ից մինչև 16:30 րոպեն, իսկ գույնը՝ նարնջագույնը։ Ձկներ։ Տրամադրեք բոլոր հնարավոր օգնություն այն անձին, ով դիմում է ձեզ։ Կարմայական օրենքների համաձայն ձկների օգնությունը նրանց կվերադառնա հայրապատիկ։ Միևնույն ժամանակ աշխատեք խոհեմ լինել, մեծ գումարներ պետք չէ տալ անպատասխանատու մարդկանց։ Հիշեք, որ ժամանակը չվերականգնվող ռեսուրս է։ Առավելագույնս օգտագործեք յուրաքանչյուր ռոպեն։ Երեկոն նվիրեք երեխաներին և ծնողներին։ Տղամարդկանց համար նախորդ շրջանը ձկների համար դժվար էր։ Զարմանալի չէ, որ այսօր կցանկանաք մենակ մնալ ինքներդ ձեզ հետ։ Դեռ շատ հարցեր կան, որոնք պետք է լուծվեն։ Ձեր մնացած էներգիան խնայեք դրանց համար։ Ձեր ռեսուրսները սպառվում են։ Մի մեղադրեք ինքներդ ձեզ, եթե ստիպված եք հրաժարվել որևէ մեկին օգնելուց։ Կանանց համար այսօր եղեք ավելի հանդուրժող ու նուրբ։ Բացասական իրավիճակների, վեճերի ու տարաձայնությունների ռիսկը մեծ է, ինչպես տանը, այնպես էլ աշխատավայրում։ Որպեսզի որևէ կարևոր եւ հետաքրքիր բան բաց չթողնեք, անպայման գրեք ձեր բոլոր գաղափարները նոթատետրում։ Հետո դրան կվերլուծեք ու կընտրեք ամենահետաքրքիրն ու խոստումնալիցը։ Անձնական կյանք։ Օրվա առաջին կեսին անախորժությունները, թուրիմացություններն ու դժբախտությունները ձկների վրա անձրևի նման կթափվեն։ Հարաբերությունները փորձություն են անցնում ամրության համար։ Կեսօրից հետո կրքերը կհանդարտվեն ու ամեն ինչ իր տեղը կընկնի։ Երեկոյան լուրջ զրույց կունենաք զուգընկերոջ հետ։ Աշխատեք անկեղծ լինել։ Ֆինանսներ. Ձկները լի են վճռականությամբ, բայց մի չափազանցեք այն։ Նկատի ունեցեք, որ բազմաբնույթ առաջադրանքներն այսօր ձեր ուժեղ կողմը չէ։ Միանգամից արեք միայն մեկ գործ։ Դա ձեզ թույլ կտա արդյունավետ և լիարժեք ավարտին հասցնել աշխատանքը։ Սա արժանի ներդրում կլինի ձեր նպատակներին հասնելու գործում։ Ժամանակահատվածը բարենպաստ է կենցաղային տեխնիկայի և կահույքի ձեռք բերման համար։ Ձեր կարևոր ժամերն են 16-ից մինչև 18:00, իսկ գույնը վարդագույնը։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր։